Պարոն Բաքոյան, մի փոքր կպատմեք ինչ իրավիճակա դիրում այս սպահին կողմնաձորում, ինչին է ցանոթացել։ Այն աշխատանքները, որ Հայաստանի Հանրապետության կողմից են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից են կազմակերպված, որպեսզի բռնի տեղահանված մեր արցախցիները կարողանան Հայաստանի սահմանը հատեն անցնեն եւ այն աշխատանքները, որ կատարվում են, փորձում ենք հասկանալ արդյոք կան բաներ, որ պետք է ավելացվեն եւ կա աշխատանք, որ պետք է փոխվի։ Խոսել եք արցախցիների հետ, ինչեր են պատմել ձեզ։ Իհարկե, բազմաթիվ արցախցիների հետ եւ շփվում ենք, եւ խոսում ենք, եւ մեր անձնական միջամտությունով փորձում ենք իրենց նաեւ կեցության հարցերը կարգավորել, թեև պետությունը այդ ամեն ինչը հստակ կարգավորել է, բայց կան ընտանիքներ, օրինակ, եթե ունեն բարեկամներ որևէ մարզում, իրենց տեղափոխությունը ավելի արագ կազմակերպելու կամ ցանկացած աշխատանք, որ մենք կարողանանք աջակցել, փորձում ենք աջակցել։ Իսկ հիմնականում ինչ խնդիրներով միայն կեցության համար են դիմում ձեզ։ Տեսեք, որևէ մեկը անձամբ հենց կեցության համար չի որ դիմում։ Տարբեր հարցեր կան, տարբեր խնդիրներ կան, կան հարցեր, որոնք առողջապահական են, փորձում ենք շատ արագ անմիջապես կոնտակտ հաստատել առողջապահության նախարարության հետ։ Տարբեր խնդիրները շատ ավելի իրարից տարբեր են։ Ինչ է կարծում, կհարմարվեն Հայաստանում արցախցիները ինչպես դիմելու հետագա մենյուն։ Ցավոք, այն ստեղծված իրավիճակը, որի ականատեսնանք մենք այս պահին, թույլ է տալի հասկանալու, որ եթե արցախցիները դեպի Հայաստան են գալի, ապա մենք առնվազն պետք է կեցությունը կարողանանք ապահովել եւ լավ ապահովել։ Մնացած առումով արդյոք համակերպվեն եւ կհարմարվեն, ցավոք չեմ կարող այս հարցին պատասխանել, այս հարցին կարող է յուրաքանչյուր արցախցի պատասխանել։